Peki, mi poker patmutsum piti asem. Եթե հիշում եք այս ձևավորված, այս գումարված parlamentum ընդդիմադիր խմբակցությունների առաջին նախաձեռնությունը պատիվ ունեմ դա նախաձեռնել էր Հայաստան Դաշինքը միացել էր այդ նախաձեռնությանը Արցախի հարցերով մշտական հանձնաժողովի ստեղծումն էր։ Հիշում եք ինչ երկեր էին երկում։ Միջխորհրդարանական ձևաչափ կա, եսի մինչ կա, իջացնում եք, մի հատ նիստ չի արել Հայաստան Արցախ միջխորհրդարանական հանձնաժողովը, մի հատ ձևի համար։ Հետագայում այո եղել են բանաձևեր, եւ լսել եմ, հասկացել։ Սա նաեւ կարող եք ընդունել որպես parlamentum շարունակելու մնալ դրդապատճառներից մեկը, որովհետեւ երբ որ Հայաստանից պատվիրակություն է գնում որևէ երկիր կամ միջխորհրդարանական վեաժողով ձևաչափ եւ այլն, իմ համար անընկալելի է, որ գնա 3-4 երես փոխան ու բոլորը միաբերան ասեն, վա ինչ լավա, հիմա հանգիստ կապրենք։ Անհրաժեշտ է, որպեսզի ինդիմությունը ներկայացված լինի այդ ձևաչափերով եւ ներկայացնի Հայաստանի բնակչության 80-90 նայած տարբեր հարցումների տոկոսի կարծիքը, որ այո, Արցախի էջը փակված չի, այո, աշխարհը պիտի տեր լինի իր 5 հայտարարություններին, Միսկի խմբի նախագահ, համանախագահների, երկրների նախագահների հայտարարությունների մասին եմ խոսում։ Բազմաթիվ բանաձևերին, որոնք ընդունվել են ԵԱՀԿ-ի կողմից, եւ այլն, եւ այլն, եւ այլն, եւ վերջի վերջո, եթե խոսում ենք արևմտյան հարթակների մասին, ապա ՍԵՊԱ-ում նշված կետերին ինքնորոշման վերաբերյալ, ուժի չկիրառման վերաբերյալ, որը, ինչպես արդեն խոսեցինք դրա մասին, վավերացված է բոլոր անդամ երկրների կողմից, այսինքն օրենքի ուժ ունի։ Այսինքն մենք աշխարհից պահանջում ենք ընդհանրապես այն, ինչ իրենք ասել են։ Իրենց ասածը մենակ Փաշինյանն է հասկացել, որ չի նշանակում Արցախի ինքնորոշման իրավունքի իրացում։ Այնպես որ այո, առկա բոլոր մեխանիզմները, բոլոր գործիքները ԵԽԽՎ-ից մինչև ցանկացած խորհրդարանական ֆորմատ ներառյալ բարեկամական խմբերը օգտագործում են, հեսա դրան էլ կհասնեմ, հեսա դրան էլ կհասնեմ, օգտագործվում են Արցախի ինքնորոշման իրավունքի վերաբերյալ քննարկումների, հումանիտար աղետի, իրականացված գենոցիդի բարձրաձայման եւ այլնի համար։ Հիմա հանդարնանք մեր խորհրդարանին։ Ես ձեզ երաշխավորում եմ, որ եվրոպական պարլամենտում հայանպաստ, արցախանպաստ բանաձև անցկացնելը անգամներ ավելի հեշտ է, քան այս երեսփոխանների հետ։ Եվ դա բազմիցս ապացուցվել է։ Եվրոպական խորհրդարանը մի քանի բանաձևեր է ընդունել, թե անցած տարի եւ թե դրա նախորդ տարիներին։ Ընդ որում, հիմնականում դրա վրա աշխատել են, այդ ուղղությամբ տանջվել են ընդդիմադիր պատգամավորներ կամ ընդդիմադիր գործիչներ, անուններ չտամ։ Այնպես որ մեր խորհրդարանում ես նույն հաջողությամբ Միլի Մեջլիսում երևի կստացվի Արցախանպաստ բան անցկացնելը, ինչքան ԿՊ-ի կողմից կառավարվող խորհրդարանում։ Ու ես սա չեմ ասում իրենց քաղաքական կծելու համար, ես իրականությունն եմ փաստում։ Այլ խնդրեմ, պարոն Մակարյան, քեզ նոր էլ ավարտենք։